Այժմ, սիրելի հայրենակիցներ, գտնվում ենք իմ հայրենի Արագած գյուղում։ Այստեղ մշակույթի տանը սուբվենցիոն ծրագրի շրջանակներում ներդրվել է շուրջ 59 միլիոն դրամ, որի արդյունքում մշակույթի տան երկրորդ եւ երրորդ հարկերի անբարեկարգ եւ անմխիթար վիճակը փոխվել է եւ վերանորոգումից հետո մշակույթի տանը այժմ գործում է 3 պարի խմբակ, 2 նկարչական խմբակ եւ 1 երգչախումբ։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմել է շուրջ 59 միլիոն դրամ։ Այժմ ամբողջությամբ համայնքի բյուջեով, որի արժեքը կազմում է 17 միլիոն դրամ, իրականացվում են դահլիճի հարդարման եւ կահավորման աշխատանքները։ Հայկական բարեգործական ընդհանուր միության հետ համատեղ վերանորոգվել է Արագած գյուղի մշակույթի տան եւ վարչական շենքի դահլիճը, երկրորդ եւ երրորդ հարկերի սենյակները, շախմատի եւ պարի սենյակը։ Կառուցել ենք հուշարձան պուրակի ոռոգման ցանցը։ Այժմ գյուղում կառուցում ենք նոր մարզահրապարակ։ Խճապատել ենք գյուղի մի շարք փողոցներ։ Փողոցներում անց են կացրել լուսավորության համակարգ, տեղադրվել է 125 LED լուսատու։ Վեոլիա ջուր ընկերության հետ համագործակցությամբ ամբողջությամբ հիմնանորոգում ենք գյուղի խմելու ջրի ցանցը։ Շուտով կմեկնարկենք գյուղի կենտրոնական հատվածից դեպի հուշարձան պուրակ գնացող փողոցների հիմնանորոգման աշխատանքները։